А кто вообще спрашивает невесту? Мешок на голову и... Где-то на белом свете, там, где всегда мороз, трутся спиной медведи, а земную ось. Мимо плывут столетия, спят подо льдом моря, трутся об ось медведи, вертится земля. Ла-ла-ла-ла-ла-ла-ла, вертится быстрее земля. Крутит они стараясь, вертят земную ось, чтобы влюбленным раньше встретиться пришлось. Чтобы в однажды утро, раньше на год и два, кто-то сказал кому-то главные слова. Ла-ла-ла-ла-ла-ла-ла. Вслед за весенним ливнем раньше придет рассвет. Թվում է, թե աղջիկ փախսնելը վաղուց մեր կյանքից վերացել է, սակայն արատավոր այս երևույթը իրականության մեջ դեռևս արդիական է, իրավանդական բոլոր դրսևորումներով։ Փախցնում են նույնիսկ նրանց, ում գրեթե չեն ճանաչում։ Աղջիկական կին հակառակ տղան բռնանում է, քաշ տալով նստեցնում ավտոմեքենա։ Ժամադրված էինք, ուզում էինք գնալ ինչ-որ տեղ, սուրճ խմելու կամ որևէ տեղ, երեկոյան էր, իր ընկերոջ մեքենայով մենք հանրակացարանում էինք մնում, մեքենայով իջանք քաղաքի կենտրոնական մասում, սրճարանում հանդիպելու նպատակով, հենց այդ սուրճ խմելուց հետո էլ եղավ այդ դեպքը, տարավ Սիսյան, ու կյանքում չեմ էլ ցանկանա, որ իմ երկու աղջիկներից գոնը մեկը նման ճակատագրի արժանանար, երբեք։ Ճիշտն ասած շատ դեմ էի, շատ, ես նման պահեր չեմ էլ սիրել երբևէ, ու միշտ մտածել եմ, որ կարելի ասած, ինչպես հայկական օջախներում, հայկական ավանդույթներով շատ գեղեցիկ է հարսանիքը, շատ գեղեցիկ է երկկողմանի հարաբերությունները, նշանդրություն, հարսանիք, շատ եմ սիրել, պարզապես չեղավ նման գեղեցիկ առիթներ, միշտ դեմ եմ եղել, մի խոսքով դեմ եմ եղել փախցնելու, ու դա գրված էր իմ ճակատին, որ իմ կյանքում էլ նման դեպք պիտի լիներ։ Լինում են դեպքեր, երբ տղան որոշում է փախցնել նրան, ում ընդհանրապես չի ճանաչում կամ ճանաչում է զուտ արտաքինից, այս դեպքում կարելի ասել, որ այդ քայլը կարող է ճակատագրական լինել զույգի համար բացասական իմաստով, քանի որ հետագայում իրար չեն հասկանում, թերություններ են բացահայտում, չեն կարողանում իրար ներել, հաշտվել, և բանը կարող է հասնել նրան ընդհուպ մինչև ամուսնալուծություն։ Խաղաղության կորպուսի կամավոր Քրիս Էդլինգը 3 տարի Հայաստանում տարբեր նախաձեռնություններ է իրականացրել, այդ թվում գենդերային հավասարությանը վերաբերող։ Ասում է, աղջիկ փախսնելու երևույթին առաջին անգամ Սյունիքում է հանդիպել, նրա նախաձեռնությամբ և Գորիսի կանանց զարգացման ռեսուրս կենտրոն հիմնադրամի աջակցությամբ վերջին 10 տարիներին ամուսնացած 400 կանանց շրջանում իրականացվել է հարցում աղջիկ փախսնելու սիրահետման վերաբերյալ։ Հարցմանը մասնակցած կանանց 49%-ը նշել են, որ ամուսնացել են իրենց կամքին հակառակ։ Ես հարցրել եմ գյուղում, այսինքն այս նորմալ է, որ ինչ-որ մեկը ուզում է ամուսնանալ, և այդ մեկը չի ուզում, ասում է, հա, կա, գյուղում տենց բաներ շատ կա, ուրեմն հետո ես հետաքրքրված էի, և սկսել եմ ուսումնասիրել այդ թեմայի մասին։ Աղջիկ փախնելը պայմանավորված է մի շարք հանգամանքներով, շատ դեպքերում այն հարսանեկան ծախսերից խուսափելու մի տարբերակ է, որի դեպքում աղջիկը տեղյակ է, որ իրեն պիտի փախցնեն, և այդքանով ավարտվում է ամուսնական արարողությունը, կամ որ հաշնացուն ինքնական փախչում է սիրաստղայի հետ, քանի որ ամուսնությանը խոչընդոտողներ կան։ Պապայիս ծննդյան օրն էր, որ մենք իրանք եկան մեր տուն, ամենայն դեպս դեմ լինելուց հետ նույնիսկ իրանք չէին թողում, որ ասենք մենք շփվենք իրար հետ։ Եղա պատճառներից մեկը հենց դա էր, որ մենք իրար հետ որոշեցինք փախնենք նույն օրը,
նույն օրը փախանք։ Խնձորեսցի 100-ամյա Լուսիկ տատը հարսանիքով է ամուսնացել 8 երեխա ունի, բոլորի համար էլ հարսանիք է կազմակերպել։ Ասում է, հիմա ժամանակները փոխվել են, աղջիկներին ձեռքից ձեռք են փախցնում։ Իմ նշանածս մադարել են։ Եկալ են մնկնեք ասալ ասաստեմ լավ աղջիկա, եկալ են ինձոզալ տարալ։ Դե մեկ հմանչալ եմ, մտր նշանված կացալ եմ, ես իմ մարդին էդ մետ ուղծոցալ չեմ։ Ես էշ նրացիս բաղանկեմ եմ, տեսալ մկմանչից մտչող կոցակեմ, ես հան տեսալ իչն է, եկը թե բախեմ մինեք ես, հորամա մղթարը, կասեմ ախոցում եմ, մխիլի եկի կիկը խոցում է ես ուսրած, հինչ աղջիկ փոխտությունում եմ, ընդրա միջին կորնու կա, քետես մնը կա, էն ար ման հատարնում, անա աղջիկն բիրդեն ընտաղա պախջում չիկինում, էն աղջիկանում ման հոնի, մեր գյուղացի մն կնեք պախած, մեզ կնեք էք տարալալ ես մշիկցես եմ աղջիկ, բատի հուսկացիր, թաս մայուրակի եկին էին պեսը մկղնեցին, մարդին ասում մնա մներկ ու ջուհելի, իմ որպարակին տանան տուսկալան է տանան, նշաստով թեքին է, իմ որպարակին, մենք իչքան աղջկար չունում է, ես ասում եմ, ատրա մանը ունի, որ բաշինակունում չեն, ենչ դեմեք են չխինսեցի լ Շատերն այն կարծիքին են, որ Առևանգելը մեր այրան մեջ է, ավանդույթը նույնն է, պարզապես ձևերն են փոխվել։ Աղջիկ ընտրելը, հավանելը եւ ծնողների կամքին հակառակ նրան փախցնելը եղել է դեռ ժամանակներում, մեր պապերի, անգամ նախապապերի ժամանակ։ Աղջիկ փախցնելու երևույթը դա ոչ թե որ նոր երևույթ է, բացասական երևույթ է, այլ ես կասեի, սա գալիս է դարերի խորքերից եկած հին ավանդույթ է։ Եկեք հիշենք հայկական առասպելը, թե ինչպես է սիրահարված հայոց արքա Արտաշեսը որոշում փախցնել ալանած արքայադստեր Սաթենիկին և ինչպես առասպելում է ասվում, նետում է ոսկե օղ պարանը գցում մեջքը ալանած օրիորդի և ցավեցնում մեջքը փափուկ օրիորդի։ Մի խոսքով սա կարող եմ ասել, որ սա ձևավորված ավանդույթ է, որքան էլ որ արգելված է, իհարկե այս սովորույթը հասել է մինչև մեր օրերս, տարբեր ձևերն են ձևերն ու եղանակներն են փոխվել, բայց փաստորեն արդիական է։ Հայաստանի Հանրապետությունը հանդիսանում է Կովկասի մի մասը, Կովկասյան Հանրապետություն է համարվում, և այստեղ կան Կովկասյան ինչ-ինչ ավանդույթներ, և աղջիկ փախցնելը հենց այդ ավանդույթների մի մասն է կազմում։ Սակադրության արարողության ժամանակ եկեղեցին պահանջում է ծնողների ներկայությունը։ Ծնողների ներկայությունն արդեն իսկ խոսում է համաձայնության մասին, իսկ բացակայության դեպքում ենթադրվում է, որ տվյալ ծնողը չի տվել իր օրհնությունը։ Մենք որդեգրել ենք ավելի մեղ մոտեցում, եթե կա համաձայնություն այդ դեպքում, երբ իրենց կողմից և իրենց ծնողների կողմից, իրենց արազատների կողմից, ուղղակի եկեղեցին տալիս է իրենց օրհնությունը, որովհետև նրանք հայոց եկեղեցու զավակներ են, անկախ ամեն ինչից։ Սխալ են թույլ տվել, թե սխալ թույլ չեն տվել, պետք է եկեղեցին օրհնի սուրբերի ամուսնությունը, որովհետև ամուսնությունը մեր եկեղեցու 7 խորհուրդներից մեկն է և աստվածաշնչով հաստատված։ Աղջիկ փախցնելու մասին մարդկանց կարծիքները տարբեր են, եթե սիրում են, թող փախչեն, իսկ այն դեպքերում, երբ հոժար կամքի մասին խոսնել չի կարող, տեսակետը միանշանակ բացասական է։ Դե բայց ինչ լավ բան կա, եթե ուզում են, թող կյան ընտանիքի ստանան, խե փախցնեն։ Ես էլ ունեմ աղջիկներ, շատ դեմ եմ նման հարցին։ Եթե իրար սիրում են, հա, բայց եթե փախցում են, բռի ուժով սխալ։ Շատ վատ, անընդունելի։ Ես չեմ Եթե սիրում են իրար, ուրեմն լավ է, որ փախցում են, նորմալ ամեն ինչ։ Եթե սիրում են, ոչինչ, թող փախցնեն։ Դա ոչինչ, ինչ են, ինքն է հնարավորություն չկա, հիմա կայդուրությամ, մարդկանց գումարություն են, բան թող վերցնեն տանեն, որ շատ ասեն չանեն, ասեմ։ Ընդհանրապես դա աճա, այդ երևույթը ցանկացած աղջկա համար։ Նստում ա, գնում ա, ասում ա փախցրին, որը սիրելով, որը սիրելով, որը սոցիալական խնդիրներ ունենալով։ Բռնի ուժով տանելուն դեմ եմ, շատ վատ երևույթ է դա։ Եթե սիրում են իրար, թող տանեն, եթե չի սիրում աղջիկ, եթե սերը փոխադարձ չի, ինչի համար միասնություն կազմեն, միևնույն է նրանք վաղ թե ուշ կքայքայվեն։
Աղջիկ փախնելը քրեորեն պատժելի արարք է, արարքը գործողանցը ենթակա է ազատազրկման առնվազն 2-ից 5 տարի ժամկետով։